ճանապարհ այսպես հա ԲՀԿ-ի վերաբերյալ ձեր դիրքորոշումը ներկայացրել եք այդ թվում Գագիկ Ծառուկյանը։ Իմ դիրքորոշումներում բնականաբար ոչինչ չփոխվել եւ այդ հայտարարությունները, որ պարոն Ծառուկյանն է արել օրերս, ես գոտայքում գործելով եւ ապրելով 2 տարի լսել եմ այդ հայտարարությունները, 2 տարի այդ մրցապայքարի առաջնագծում եմ եղել, չգիտեմ որքանով է տեսանել եղել ձեզ, եւ ինձ համար կարծես թե էականորեն այդ հայտարարությունից հետո կամ հայտարարության պահին ոչինչ չի փոխվել քաղաքական դաշտում, քանի որ Կոտայքում, եթե նկատել եք, իմ գործունեության մեկնարկից հետո չեմ չափազանցեցնի ասելով, որ ամենաշատ նախկին քաղաքական համակարգի կարկառուն ներկայացուցիչ համայնքի ղեկավարներն են փոխվել, շուրջ 2 տասնյակ համայնքի ղեկավարներ ու վարչական շրջանի ղեկավարներ են փոխվել Կոտայքի մասում վերջին 1.5-2 տարիներին, ինչպես նաև հանրակրթության ոլորտի մարզային ենթակայության դպրոցների շուրջ 30-35%-ի տնօրեններն են փոխվել եւ օբյեկտիվ օրինական մրցույթների արդյունքում նոր սերունդ է ներարկվել դպրոցներ։ Փոխվել են, որովհետեւ ԲՀԿ-ական են եղել կամ շրջապատից են եղել։ Ոչ, իրենց ժամկետները լրացել են եւ նոր մրցույթների պարագայում առանց դաբրոների, առանց միակ տեխնացուի ինստիտուտների, օրինական մրցույթների արդյունքում սերնդափոխություն է տեղի ունեցել։ Եվ յուրաքանչյուր դպրոցում մեծամասամբ, յուրաքանչյուր համայնքում նոր ընտրությունների, նոր պրոցեսների, նախկին ստատուս քվոյի խաթարման այդ գործընթացներում միշտ բնականաբար ես հանդիպել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության ստվերային կամ ակնհայտ անթափույց քաղաքական դիմադրության մեր մարզում։ Դա դեպ դասական քաղաքականության առումով նորմալ է, քանի որ պարլամենտական անդիմադիր կուսակցություն է, պետք է բնականաբար նաև դիմադրի մեր քաղաքական կուրսին, ներողություն միտքս վերջացնեմ, բայց նաև պետք է ասեմ, որ եթե մենք ջատագովն ենք եւ իրականացնող ենք կրթական ոլորտի դպրոցների ապա քաղաքականացման, ապա չեմ չափազանցնի ասելով, որ գրեթե բոլոր դպրոցներում միշտ ընտրությունները եւ այն պարագայում նաեւ երբ նախկին շրջանում գործած տասնամյակներում տնօրինած տնօրենները չեն հաջողել վերընտրվելու կամ վերարտադրվելու, ապա անպայմանորեն հարցը քաղաքականացվել է եւ անպայմանորեն դարձել այդ կուսակցության դիմադրության հանդիպում։ Քաղաքացիները իրենց քվեներն են տվել նաեւ այդ ուժին եւ բացի դրանից Աբովյանի ինքնությունները ցույց տվեցին, որ գոնե Կոտայքի մարզում դիրքերը շարունակում են պահպանել այս առումով ինչ կասեք, այսինքն քաղաքացիները իրենք եւս դուք սիրում եք միշտ ասել, որ իշխանությունը բարձր վստահության քվե են տվել, բայց այս ուժին եւս բարձր վստահության քվե են։ Ես չեմ առարկում թվերը իրենք խոսում են, ես ոչ թե ասում եմ, որ բարձր քվե են տվել, այլ 73% ռեյտինգային ընտրազանգված ունենք ունեն 2018 թվականի պետական ընտրությունների արդյունքներով ֆիքսած, դա ես չեմ ասում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրած տվյալներն են եւ բնականաբար եթե պարլամենտում ներկայացված է քաղաքական ուժ, ով տասնամյակներով գործել է եւ ավելին ասեմ, մի քանի կոալիցիոն կառավարությունների մաս է կազմել, ապա բնականաբար ոչ մեկ կոալիցիա չեն ունեցել։ Տնտեսական համագործակցության եւ նաեւ սկզբնական ժամանակահատվածում հեղափոխությունից հետո ունեցել են փոխվելներ կառավարությունը։ Արգելներս դա ազգային համաձայնության կառավարության ֆորմատ էր, դա կոալիցիոն կառավարում չէր, որը որ 10 թվականի հոկտեմբերի 2-ից քաչ հայտնի դեպքերով լուծարվեց, այսպես ասեմ։ Եվ հուշագրի էությունն էր դրանում էր, որ տվյալ կուսակցությունը իր նախագահի մակարդակով պատրաստական էր կիսելու հեղափոխության արժեքները, գաղափարները եւ քաղաքական կուրսը կայուն մեծամասնություն, ներողություն ժամանակային մեծամասնություն ունեին, բայց ունեին հանրության անգերապահ աջակցություն, ինչ որ տեսել եք։ Այսինքն այդ առումով քաղաքական փոխպարտավորվածությունները դրանով ավարտվում են։ Եվ դրանք նաև դե յուրե լուծվեցին այդ փոխպարտավորությունները հոկտեմբերի 2-ի հայտնի դեպքերով։ Դրանից հետո արդեն դիմություն, անդիմություն դասական քաղաքականության մեջ են եղել եւ քննադատությունները կամ կառավարության հրաժարականի պահանջը ես շատ իրավաչափ եմ համարում, բացառության մի շատ կարևոր նյուանսի, շատ կարևոր։ Համավարակի այս սպառնալիքով
եւ արտակարգ դրության պայմաններում նման կոչ անել վարչապետին եւ կառավարությանը ինձ համար ճիշտ ասած անհասկանալի է։ Անցալելի կլիներ այն պարագայում, երբ առարկայական թիրախային քննադատություն հնչեր կոնկրետ ծրագրային այլընտրանքներ առաջարկել։ 7 առաջարկություն հնչեցրել են, այդպես էին նշում 3 բողոքականները։ Ժորժ ջան, 7 առաջարկները ես շատ լավ ծանոթացել եմ, դրանք ինձ համար կենացների ծանոթում չեն անցել։ Այո, ես եմ ուզում ամեն ինչ ավելի բարգավաճ լինի մեր երկրում, թոշակները բազմապատկեն, հարկային մուտքերն ավելանան, բայց նայենք իրականությանը եւ հնչեցնողներն ովքեր են։ Տվյալ կուսակցությունը մի քանի շրջան կոալիցիոն քաղաքական կոալիցիոն կառավարություն է իրականացրել մեր երկրում։ Ես խնդրում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատասխանատուներին իրենց կոալիցիոն գործակցության շրջանի 1, 2, 3 ակնհայտ ձեռքբերումներ մատնացության նախկին տարիներին։ Սոցիալական ոլորտ են կառավարել, առողջապահության ոլորտ են կառավարել։ Այո, իրենք կիսել են պատասխանատվությունը, բայց կարծես թե միշտ պատասխանատուն եղել է Սերժ Սարգսյանը կամ Հանրապետական կուսակցությունը։ Ինձ համար հավասարապես պատասխանատու են բոլոր այն քաղաքական կուսակցությունները, ովքեր այդ շրջանում գտնվել են կառավարության կազմում, այդ թվում Հանրապետական, Բարգավաճ Հայաստան, Օրինաց երկիր, Հայ Հեղափոխական Դաշնակցություն։ Երբ որ հուշագիր էր ստորագրվում, դուք նշել եք Նիկոլ Փաշինյանին օրինակ քաղաքացիական պայմանագրի այսպես նիստերի ժամանակ, որ դուք դրան դեմ եք, որովհետև սա այն ուժն է, որը նախկինների կոալիցիայի այսպես մաս է կազմել, կառավարել։ Դա նորություն չէ, պարոն Փաշինյան, համար որ դա այն ուժն էր, պարզապես քաղաքական այդ իրողությունների ֆոնին մենք խելամիտ ենք համարել հնարություն տալու տվյալ քաղաքական ուժին առերեսվելու իրականության հետ, գուցե վերափոխվելու եւ մեզ հետ լծվելու մեր երկրի ներտնտեսության զարգացմանը նոր մարտահրավերների ընթരാճ եւ ամենակարևորը դարձյալ նոր քաղաքական մշակույթով։ Բայց այդ ուժը դեռևս 1 տարի առաջ, ուղիղ 1 տարի առաջ, հունիսի 9-ին Աբովյանը ապացուցեց, որ կարծես թե չէ այն ակնկալիքը, որ մենք ունենք այդ քաղաքական ուժի վերափոխման առումով, կարծես թե արդարացված չէր, ինչի գնահատականը քաղաքական ես հնչեցրել եմ Աբովյանը, որ քրյա օլիգարխիայի կանոններով կայացան Աբովյանի դա ձեր ցերացումը չէ, երբ իշխանության պայմաններում ես ոչինչ նշեցնեմ, որ ակնարկում էին, որ օրինակ ձեր տեխնացուի շտաբի ներկայացուցչի մեքենան ինքներդ եք այսպես հրկիզել։ Ժորժան, այդ գործի քննչական կոմիտեի կարևորագույն գործերի վարչությունը ես նույնիսկ օրեր առաջ դարձյալ խոսել եմ թե քննչական կոմիտեի նախագահի թե մեր մարզային իրավապահ համակարգի պատասխանատուների հետ գործի մասին իրազեկվելու պրոգրեսից, ասացին, որ նախաքրությունը դեռ շարունակվում է, ապացուցական բազայի քննարկումի մեջ են, այսինքն որևէ գնահատական ես չեմ կարող տալ, բայց նաև ձեր հնչեցրած գնահատականները կամ որոշ շրջաններ ինձ համար առնվազն զազրելի են։ Ես ինքը ընդունեց այդ ընտրությունների արդյունքները հիմա դուք։ Մենք ընդունել ենք, ես եմ իլուր։ Եվ իրավաչափությունը։ Ես այո, իլուր աշխարհի հայտարարել եմ, որ այո, դա նաև հայաստանյան ժողովրդավարության ու հեղափոխության հաղթանակն էր, երբ առանձին վերցրած քաղաքում ընդդիմությունը հաղթանակ է տանում։ Բայց ո՞րն է քանդիրը, որտեղ է քանդիրը։ Գործիքակազմ, այդ հաղթանակի կերտելու գործիքակազմը։ Ես խնդրում եմ 1 տարի անցել եկեք այսօր։ Պարոն Պետրոսյան, ԲՀԿ-ականներն ասում են, որ իշխանականները լկտի պահվածք ունեն այս օրերին եւ փոխանակ համավարակի այս ծանր օրերին մարդկանց կյանքերը փրկեն, թրերը առած ընկած են մեյդան ու մենակ ԲՀԿ-ին են ուզում քարկոծել ու 40 տարվա Ծառուկյանի քրեական գործերն են հանում մեջտեղ։ Ինչպես եք դուք արձագանքում դրան։ Ես չեմ տեսնում այդ տեսակետը բացարձակապես, ես ինքս կարող եմ ներողություն ես այդ գործի մասով ես որևէ դիտարկում չէի ուզի անել բոլոր Ասում են լկտիության սահմաններն անցել են իշխանականները։ Տեսեք իրականում մեր պետության կայացման, մեր պետականության կառուցման այս շրջափուլին, որ մենք հանգել ենք Թավշյա Ղոժբարնի հեղափոխությունից հետո եւ ստանձնելով նաեւ կայուն մեծամասնության քվեն մեր քաղաքական թիմը բնականաբար եւ դասական քաղաքականության իմաստով եւ մեր ծրագրային ու գաղափարականության թեզիսների պահանջով բնականաբար ունենք որոշակի պարտավորվածություններ նախ ինքներս մեր հանդեպ, ապա նաեւ մեր հանրության ու պետության եւ յուրաքանչյուր անհատի գործչի իրավունքն է գնահատականներ հնչեցնել, բայց այդ գնահատականները պետք է հիմքում ունենան կոնկրետ առարկական փաստեր, պետք է ունենան
կոնկրետ, որպեսզի մերկապարանոց չեն այսպես ասեմ։ Ես բնավ չեմ ասի, թե իշխող կուսակցության բոլոր անդամները կամ բոլոր պաշտոնյաները այսօր գործող իդեալական են գործում կամ սրբության սրբոց են, բնականաբար մարդը սխալական է, մենք էլ սխալներ թույլ ենք տալիս, բայց այդ սխալները պետք է լինեն ընդունելության, մարդկային սխալների թույլատրելիության սահմաններում եւ որևէ կերպ չանդրադառնան մեր քաղաքական գծի, վարկի, այդ թվում նաև իհարկե գործընթացների արդյունքների վրա։ Եվ դրա վառ ապացույցը այդ գիտակցումի այն է, որ առնվազն վերջին 1.5-2 տարվա ընթացքում մի քանի գերատեսչություններ ղեկավարների մակարդակով փոփոխություններ են ունեցել։ Մարզպետների փոփոխություններ են ունեցել, այդ թվում ուժայինների ղեկավարներ են փոխվել, այսինքն թիմը չի կարծրացել այնպես, ինչպես նախկինում էր, երբ տասնամյակներով նույն չինովնիկները կառավարում էին անկախ ոլորտի վիճակից։ Բայց նորմալ է 2 տարում 3 անգամ ԱԱԾ-պետ փոխելն ու ոստիկանապետը։ Ի վերջո շարքային պաշտոնյաներ չեն, մեկ ԱԱԾ-պետը վարչապետին հավասար ինֆորմացիայի է տիրապետում, պարոն Պետրոսյան։ Ուժային կառույցները ձեր մոդանաշավ գտնվում են անմիջապես վարչապետի ինստիտուտի ենթակայության տակ, եւ ես որևէ դիտարկում չունեմ եւ իրավունք անելու նորմալ է, որքան է նորմալ, թե նորմալ չէ։ Եթե վարչապետը հարկ է համարել այդ փոփոխությունները անելու, ապա դա իր բացառիկ իրավունքն է եւ եթե այդ գնահատականի հնչեցման առումով, եթե դուք համարում եք, որ նորմալ չի, նայած որ դիտանկյունից ենք նայում։ Այն դիտանկյունից, որ առաջադրված խնդիրները այն էֆեկտիվությամբ չեն լուծում, ինչ էֆեկտիվությամբ ակնկալում է վարչապետը, այն առումով, որ արկա գործընթացները գուցե նաև կադրային հմտությունների եւ գործող գործիչների ունակություններից կախված կաղում են, իսկ հանրության ակնկալիքները շատ ավելի վեր են, շատ ավելի բարձր են եւ այս ռոպեական են, որքան արագ, այնքան ավելի էֆեկտիվ։ Ես գովորով գնահատական չեմ թույլ տա ինձ հնչեցնելու, որքան նորմալ կամ նորմալ չէ, քանի որ դա բացառապես վարչապետի իրավասության տիրույթն է։ Հա, բայց դուք իմ հարցին չպատասխանեցիք, պարոն Պետրոսյան։ ԲՀԿ-ականներն ասում են, որ համավարակի ծանր օրերին դուք փոխանակ հարցերը լուծեիք, մահվան այդ ելքերը կանգնեցնեք, լծված եք ամբողջ թիմով ԲՀԿ-ին քարկոծելով։ Դե Ժորժ ջան, ախր մերկապարանոց այդպես հայտարարել չի, ամբողջ թիմով քարկոծելը ո՞րն է։ Ես իմ մասով կարող պատասխանել, վերջին մի քանի ամիսներին ես որևէ գնահատական հնչեցրել եմ արդյոք, բայց մեր մարզը եղել է համավարակի տիզակետում, ունեցել ենք Չարենցավանում լոկալ բռնկում, Չարենցավանի բուժ կենտրոնում տասնյակ, եթե ոչ 100 անցնող արդեն քաղաքացիներ են մեկուսացվել, ուղարկվել տարբեր բուժ կենտրոններ, Կոտայքի մարզում 10-ից ավելի մեկուսարաններ ենք աշխատացրել կոնտակտավորների լծված ենք ամբողջովին գործի։ Այո, դա ասում եմ իրենց իրավունքն է, ես այդ գնահատական հնչեցրի, իրենց զանգն է, ընդդիմությունը պիտի քննադատի, այո, բայց խիստ համաձայն չեմ այդ գնահատականի հետ։ Լծված ենք ամբողջովին։ Կորոնավիրուսի ամփոփքները կասեք ձեր մարզում ինչ վիճակ է, ինչքան դեպք ունեք, մահացություններն ինչքան է։ Մարզում այս պահին շուրջ 1300 հաստատված դեպքեր ունենք, որոնց մեծ մասը արդեն բուժված են, մնացած մասը բուժման մեջ են եւ մի զգալի հատված վերջին 10-15 օրվա տվյալներով արդեն հիմնականում մեկուսացված են առանց սիմպտոմներ հաստատված դեպքերը մեկուսացված են տներում եւ ընտանեկան բժիշկների ամենօրյա հսկողության եւ ՀՎԿ-ի հսկողության տակ են գտնվում, իսկ մի շարքի բաններ նաեւ բուժկենտրոնի քաղաքային բուժկենտրոններում առանձնացված մեկուսարաններում են